Այժմ գունգնդրեք, պրոնտոյի սուրբ աստվածածի նեգիղեցո գիլի գյոց այն ծայնասպրումը։ Գյոց այն է գներգայացին է հոգևոր, մշակութային, կրոնական, ասկային, պարոյախոսական ծրակիրներ։
Martun Anmadutuna, Samos Hisun Yerek. An mit martik irens mtkin mechasin, Astvats chiga, Usti avaganetan, yezesveli merger kordzetin. Chiga megavor parin kordze. Astvats yergin kengenai martots, desneluhamar, tegai mastum martnovor astuzogetarna. Am menkanal moloretan, ye molorutian kirgi ingan. Չգա մեկը, որ փարին կործե, չգա մեկը, ոչ իսկ մեկ հոգի, երբեք խելքի բիդի չկան, անոնք, որոնք չարիկ կործեն, անոնք, որոնք իմ ժողովուրդը սկուդեն, հացի բես և աստուծո չեն աղոթեր, բայց հանգարձակի ահ ութողի բիդի մատնվի, ահ ութողի մը, որուն նմանը չէ եղած երբեք, որովհետև աստված ցիրուցան բիդնե, կեզ բաշարողներում ոսկորները և թուն զանոնք ամոթահար բիդի չծկես, որովհետև աստված մեր ժետ զանոնք։ Ոհ, դեսնեի աստուծո ժողովրդին փրկությունը, որ Սիոնեն բիդի կա, և աստված յետարցնե քերի դարված իր ժողովուրդը, հագոպի սերունդները բիդի ծնծան և ուրախանան, ամեն։ Thank you.
Պատմում է աղոտկը, Սամոս 54. Փրկեցիս, ով Աստված, թուն որ փրկիչ ես, Բաշխանի թադես, թուն որ հզոր ես, Լսե աղոտկս, ով Աստված, ագանչ դուր խոսքերուս, Անպարտավան մարդիկ վրաս հարցակեցամ, Անքուտ մարդիկ կուզեն վերջ տալ իմ կյանքիս, Առանց նկատի առնելու քեզ, ով Աստված, Բայց թուն, ով Աստված, օգնականս ես, միակ պաշտպանս ես, դեր, թշնամիներուս խորած չարիքը թուն իրենց գլխուն թափե, եւ փնաչնչես իրենք, թուն որ հավատարին ես, գամավոր գերբով քեզի զոհ պիտի մատուցանեմ, երախտիքս պիտի հայտնեմ քեզի, դեր, ինչպես որ գվայլեի, որովհետև զիս փրկեցիր բոլոր նեղություններես, Եվ ես թշնամիներուս անգումը տեսա, ամեն։ Thank you.
բադադիկներ հորս հուշերեն։ Աստակ օրաթերթին մեջ գարթալով մարաշի աղետի մասին, հիշեցի հորս բադբածները, որովհետև անոնք ականադեսի վգայություններ էին աղետի մասին։ Հայրս Քիլիսի էր, աղեսով բղնցակործ։ Աշխատանքի փերումով ամիսը անգամ մգերտար մարաշ իր կործերը վաճարելու։ Օր մնալ, երբ մարաշ կացած է, դեսած է, որ դարօրինակ իր առանցում մգդիր է փողոցներուն մեջ։ Հայերը սարսափած այս ու այն կողմ գվազեին, որովհետև թուրքերը ցույցի ելած էին ու սկսած էին զիրեն քալածել։ Հայրս ուղված է մարաշի աղային քով, խնդրելով, որ իր ունեցած ապրանքը քովը պահե, մինչև որ վիճակը հանդարտի, ցույցերը վերջ գտնեն։ Սակայն աղան մերժած է հորս խնդրանքը, ասելով, որ ինք դագավին չի գիտեր, թե իր ունեցածները ուր պիտի պահե։ Հայրս ուսահատելով ստիպված եղած է լքել իր արարգաները ու մտած է մարաշի հայկական եկեղեցին, հավատալով, որ անիկա ամենեն ապահով վայրը գրնալալ։ Հազիվ եկեղեցի մտած հայրս կզարմանա իդես եկեղեցին լեցուցած ժողովրդին, հոն լացուգոց կլսվեր ամենտեղե, մարաշցիները շվարած վիճակ ունեին։ Քիչ անց եկեղեցվո թարբասին կմոտենա թուրք ուժանը, ահ ու սարսափի մատնելով եկեղեցվո մեջ ավաստանած հայերը, որոնք շփոթած չեն գիտեր, թե ինչ պետք է ունեն փրկվելու համար։ Բարեկող տապար, գարելի կլա պանալ եկեղեցու եդևի թուրը, ուր գեհայրս և մեծ թիվով մարաշցիներ գրնան պախուստալ։ Մինչ այդ կացությունը գհանդարդի, խուժանը գհերանա։ Հայրս կուղվի իր ապրանքին գտնված վայրը, որպեսի ստուքեթը ինչ ըրած են թուրքերը։ Ապրանքներում մեկ մասը կողցված էր արդեն։ Մինչ այդ մարդիկ կսկսին պատմել, թե ինչպես մարաշի հայերում գոլորածը սկսած է։ Մեկ մասը գրցած է պախչի, սակայն շատեր, որոնց գարքին մարաշի աղան չարտված են։ Հայրս ուսահատ ու մտահոգ կվերաթարնա Քիլիս։ Շապատմը անց զեյթունի մեջ կսկսին թեփքերը։ Զեյթունցիներու մեծ թիվը հոգա և գաբաստանի Քիլիս, որոշ ժամանակ ետ շարունակելով իրենց ճամփան տարբեր ուղություններով։ Քիչ անց քիլիսցիները ևս կբռնեն քաղցի ճամփան, դուն, բարդես և ունեցված կխլվին անոնց մեջ։ Կքշվին թևի անաբադ ու ազեզի ճամփով կհասնին Հալեբ։ Քրդական քյուղերու մեջ աշխատելով հայրս կբարե իր ընտանիքը, կամուսնա և զավակներու դեր կդառնա։ Միհրան Ճաղլասյան։
Մեծիդանն գիլիգյո գաթողիկոս արանեն։ Նորին Սուրբ օծություն դեր արամ առաջին գաթողիկոս ընդունեց Զվիցերիո թեսպանը։ Ուրբաթ 26 հունիս 2015-ի արավոտուն Անտիլիասի մայրաբանկի վեհարանի գրասենյակի մեջ Նորին Սուրբ օծություն դեր արամ առաջին գաթողիկոս ընդունեց Լիբանանի մոտ Զվիցերիո թեսպան Դիար Ֆրանսուա Բարրասը։ Երկար հանդիպումը տեղի ունեցավ Վեհապար Հայրապետին և Թեսպանին միջև, որու ընթացքին լայնորեն քննարկվեցան Զվիցերիո եկեղեցիներու և Մեծիդան ընկիլիկյո կաթողիկոսության կորցակցության հետ աղերս ունեցող հարցեր, այդ ծիրեններս արմենոֆացի կորձունեությունը, ինչպես նաև հարաճիգա սեպտեմբերին Զվիցերիո մեջ տեղի ունենալիք Զվիցերիո եկեղեցիներու և արմենոֆացի գազմագերպությամբ Հայոց ցեղասպանության 100-ամյակին նվիրված ծերնակները։ Նորին սրբությունն ու Զվիցերիացի դիվանագետը նաև արձարծեցին Լիբանանի և շրջաններ ներս տեղի ունեցող քաղաքական զարգացումները։ Հայրապետական մախտանք Անտիլիասի մեջ։ Նորին Սուրբ Օծություն դեր արամ առաջին գաթողիկոսի ընդրության և օծման 20-րդ տարեդարձին առիթով։ Ծառայությունը մեր կյանքի ճամփան Որագը եւ սրբազան նպատակն է, հաստատեց Նորին Սուրբ Օծություն դեր արամ առաջին գաթողիկոս։ 28 հունիս 2015-ին Անտիլիասի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ մայր տաճարի մեջ մատուցված Սուրբ եւ անմահ պատարագի ընթացքին հայրապետական մախտանք կատարվեցավ Սուրբ Աթորույս Կահագալ Նորին Սուրբ Օծություն դեր արամ առաջին Վեհապար Հայրապետի ընդրության և օծման 20-րդ տարեդարձին առիթով։ Հայրապետական մախտանքի հատուկ արարողության ընթացքին Մեծիդան ընկիլիկյո կաթողիկոսության միապան հայրեր աստվածաշնչական ընթերցումներու և աղոթքներու ճամփով արևշալություն, գորով ու երկար քաղաքարություն մաղթեցին Վեհապար Հայրապետին և անսասանություն ու փառքավաճ ծաղկում Մեծիդան ընկիլիկյո կաթողիկոսության։ Սուրբ և անմահ պատարագը մատուցեց Տբրևանքի դեսուչ հոգեշնոր դերտորկոմ Վարդապետ Դոնոյան։ Հայ Սուրբը քարոզի ընթացքին անդրադարձավ Նորին Սուրբ Օծություն դեր արամ առաջին գաթողիկոսի 20-ամյա հայրապետական վաստակի 4 կարևոր բնակավարներուն՝ մշակութային կորձունեություն, շինարարական աշխատանք, միջեկեղեցական ու միջկրոնական առաքելություն և ազգային պահանջատիրություն, որոնց միջոցով Նորին Սրբությունը իր հսկայական ներդրումը ունեցավ և անչնչելի թրոշ մտողոց մեր եկեղեցվո ու ազգին հոգևոր, մգդավոր և բահանչադիրական անտաստաններ են ներս։ Եկեղեցական արարողության ավարտին միապան հայրերի գազմված տափորը ժողովրդին ընկերակցությամբ առաջնորդվեցավ վեհարան, ուր քերաշնոր դերնորայլ եպիսկոպոս Աշոկյան հանուն միապանության ու ներկաներուն իր սրտի խոսքը արդասանեց և արևշատություն մաղթեց Վեհապար Հայրապետին։ Նորին Սրբությունը խոսելով Մեծիդան ընկիլիկյո կաթողիկոսության առաքելության մասին ասաց. «Ինչ որ մենք կկատարենք որպես հոգևորական, մեր գոչումին իսկ թելադրությամբ, մեր սրբազան բարդն է Աստուծո, մեր եկեղեցվո, ժողովրդին ու հայրենիքին. Այդ բոլորը մենք կկատարենք ու պիտի կատարենք հերու ամեն տեսակ գնահատանքները և լուսարձակները. Ճշմարիտ ծառայությունը գարիքը չունի ոչ մեկ գնահատանքի. Անցնող 20 տարիներու ընթացքին, ինչ որ մենք փորձեցինք կատարել որպես շինարարություն ու վերաշինություն մեր կյանքի հոգևոր, փարոյական, իմացական, մշակութային ու ազգային բնագավառները ներս մեր նվիրական բարդն է, և այդ բարդը մենք փորձեցինք կատարել
բարձրագույն աստիճանի կիրակցությամբ, նվիրվածությամբ ու նախանցախնդրությամբ։ Ծառայությունը մեր կյանքի ճամփան, որակը եւ սրբազան նպատակն է։ Մեծիդանն գիրիկյո կաթողիկոսությունը իր վեհապար հայրաբերով եւ միապանությամբ պիտի շարունակե ծառայական նույն ճամփան, ծառայություն Աստուծո մեր ժողովրդին ու հայրենիքին։ Ավարդին երկվեցավ Գիրիկիա եւ ապա ներկաները աչահամբույրով ստացան հայրապետական օրհնություն եւ շնորհավորեցին իրենց բարեմաղթությունները փոխանցելով Հովաբեդին։ Նորին Սուրբ Օծություն դեր արամ առաջին կաթողիկոս Անտիլիասի նահատակած մատրան մեջ վարեց համահայկական խաղերուն չաղը։ Գիրակի 28 հունիս 2015-ին եկեղեցական արարողության ծավարդին Անտիլիասի սրբոց նահատակած մատրան մեջ Նորին Սուրբ Օծություն դեր արամ առաջին վեհապար հայրավետը հանդիսավորապես վարեց համահայկական 6-րդ խաղերու չահը եւ բարի երդ ու հաջողություն մաղթեց գազմագերիչներուն եւ մարզիկներուն։ Չահավարության ներկա էին միապան հայրեր, համահայկական խաղերու համաշխարհային կոմիտեի նախակա Դիար Իշխան Զաքարյան եւ իր գլխավորած պատվիրակությունը Հայաստանի դեսպանը ազգայիններ, ինչպես նաեւ Հոմենտմենի, Հոմենմենի եւ Հոյեչտի սկաուտներուն ու մարզիկները։ Չհաբարութենեն երկվեապար հայրավետը թափորով առաջնորդվեցավ վեհարան, ուր խոսք արավ Իշխան Զաքարյան, որի շնորհակալությունը հայտնեց վեհապար հայրավետին։ Ան անդրադարձավ համահայկական խաղերու կարևորության, հիշեցնելով, թե մարզանքը կարևոր միջոց մնե իմի համախմբելու մեր ժողովրդի զավակները։ Վեհապար հայրավետը խոսք առնելով նախ ողջունեց Հայաստանեն ու Արցախեն այցելող ազգայինները եւ ապա ասավ. Այս պահը անգախ իր մարզական երեսեն խորհրդավոր իմաստմը ու նվիրական նպատակն ունի։ Համահայկական խաղերը, որոնց կմասնակցին մարզիկներ Հայաստանեն, Արցախեն եւ Սփյուռքեն, մեր ժողովրդի միասնականության ամենեն ավելի դեսանելի եւ շոշափելի արդահայտություններեն մեկն է։ Մեր ժողովուրդը միշտ մեկ եղած է պատմության ընթացքին հագարակ պատմության բարդատրակներուն։ Մեր ժողովուրդը մեկ եղած է, երբ թշնամին սպյուրքը բարդատրեց մեր վրա։ Այսօր մեր ժողովուրդը ևս մեկ է, սակայն չի պավեր մեր ժողովուրդի միասնականության մասին հսկացական գերբով արդահայտվել։ Անհրաժեշտ է այնպիսի միջոցներ ուտիմել, այնպիսի գերբով արդահայտել մեր միասնականությունը, որով կարելի է լա մեր ժողովրդի ներքին միությունը ավելի ամրապնդել։ Համահայկական այս խաղերը մեր ժողովրդին համար մարդարավեր, գոչ, պատգամ եւ հիշեցում են, որպեսզի մենք բոլորս Հայաստան, Ղարաբաղ եւ Սփյուռք միասնապար համահայկական մտածողություն ձևավորենք, անոր դալով խորք, նպատակ եւ արժեք ու համահայկական մտածողությունը դարձնենք մեր մտածողության գործելագերբին ու գենցաղագերբին առանցքային մտահոգությունը։ Ապա Նորին Սուրբ Օծությունը անդրադարձավ Հայաստանի մեջ վերջին անցուդարձերուն եւ իր մտահոգությունը արդահայտեց, որովհետեւ նման դեպքեր մեզ գշեղեն մեր համազգային նպատակներեն ու բանջարներեն, հայրենիքի զորացում, միասնականության ամրապնդում եւ մեր ազգային բանջարդիրության նոր թափ դալու անհրաժեշտություն։ Այս հանգրվանին հարգ է, որ Հայաստանի ղեկավարությունը լսե զինք ընդրած ժողովուրդը եւ անոր սպասումներն ու գարիկները, իսկ ժողովուրդը իր գարկին լսե իր կողմէ ընդրված պատասխանատուներուն մտահոգություններ ու մոտեցումները։ Հանդիսությունը վերջ կտավ զարգազարդ համախմբումի անդամներուն կողմէ Գիլիգիա եւ Հայաստան աշխարհ երկերու մեկնապահությամբ։ Հայոց ցեղասպանության մասնակետ դոկտոր Թաներ Ակչամ դասախոսեց Անտիլիասի մեջ։ 3-7-30 հունիս 2015-ի երեկոյան 7:30-ին Մեծիդանն Գիրիգիո կաթողիկոսության Գիրիգիա Թանկարանի սրահի մեջ դեղի ունեցավ դասախոսական երեկոմը նվիրված Հայոց ցեղասպանության ուսումնասիրության բարձած ներկա իրավիճակին եւ թիմակրաված մարդահարևերներուն։ Կաթողիկոսության դերեկատվական բաժանմունքը, որ գազմագերբած էր դասախոսությունը, հրավիրած էր Ամերիկայի Միացյալ Նահանգներու Քլարկ համալսարանի Հայոց ցեղասպանության ամբիոնի վարիչ
Professor Dr. Tamer Akçam-ը ներկայացնելու օրվան նյութը։ Հանդիսության նախագահեց նորին Սուրբ Օձություն դեր Արամ առաջին գաթողիկոս։ Ներկայ էին միապան հայրեր, մտավորականներ, ուսուցիչներ, ուսանողներ եւ պատմությամբ ու հայոց ցեղասպանությամբ ուսումնասիրությամբ հետաքրքրվողներ։ Բացման խոսքը կատարեց Քերաբադիր դերսիպան Զայրակում Վարդապետ Քեչեջյան, որ ներկայացուց Ակչամը իբր մարդկային իրավանց գործիչ, ազգու հեղինակ եւ պատմապան, հայ տարի պաշտպան ու հայոց ցեղասպանության ճանաչումի համար աղաղակող ցայն։ Աբա խոսեցավ անոր գենսակրագանին եւ մտավորական վաստակին մասին ու փեմ հրավիրեց հյուր դասախոսը։ Դոկտոր Ակչամ իր դասախոսությունը կենտրոնացուց հայոց ցեղասպանության ուսումնասիրության վրա։ Անընդդարձավ անոր պատմականին խոսելով հայ, թուրք եւ օդար կարեւոր մտավորականներու մասին, որոնք իրենց ներդրում ունեցած են հայոց ցեղասպանության դրտաբաճառներուն ժամանակահատվածի եւ տարբեր երեսներու ուսումնասիրության մեջ։ Ակչամ լուսարձակի տակ արավ մտավորականներուն զանազան մոտեցումները եւ հայոց ցեղասպանության կապված թեպկերուն այլազան վերլուծումները։ Տասախոսության ամենեն շահեգան բաժինը անոր գադարած մեջբերումներն էին առնված Օսմանյան արխիվներեն, որոնց հիման վրա անհաստատեց իր գարձիկը, թե հայոց ցեղասպանությունը կան խամդածված եւ լավապես կազմակերպված էր, որ կործադրվեցավ օրվան թրկական իշխանություններուն գոմե համաշխարհային առաջին պատերազմի ընթացքին ստեղծված առաջին իսկ հարմար առիթին։ Տասախոսության ավարտին Ակչամ մտահոգություն հայտնեց դագավ առ դագավ նվազող հայոց ցեղասպանության մասնակիցներու թիվին մասին եւ հրավիրեց երիտասարդ ուսանողները, որպեսզի նվիրվին պատմության ու հատկապես հայոց ցեղասպանության ուսումնասիրության։ Աբա արի տրվեցավ ներկաներուն, որ իրենց հարցումներով ավելյալ լուսաբանություններ ստանան։ Հանդիսության ավարտին փեմ հրավիրվեցավ Վեապար Հայրապետը, որպեսի եզրափակե երեկոն։ Նորին սրբությունը կնահատեց դոկտոր Ակչամի լրջությունը հայոց ցեղասպանության նյութերում ուսումնասիրության մեջ, զինք որակելով իբր անաչառ պատմական։ Վեապար Հայրապետը անդրադարձավ դոկտոր Ակչամի գադարած ներդրումին, մեծիդանն գիլիկյո կաթողիկոսության բացած Սիսի կաթողիկոսարանի վերադարձը պահանջող թադին մեջ։ Ան նաև ներկայացուց կաթողիկոսարանի թադական հանձնախումբի անդամ Պաստապան Ջեմ Սովոգնուն, որ հանուն մեծիդան անգլիկյո կաթողիկոսության 27 ապրիլ 2015-ին թադական տղտաձրանը ներկայացուցած էր Թուրքիո սահմանադրական թադարանին։ Վերջապես նորին սրբությունը բաժնելով Ակչամի մտահոգությունը գոչ ուղեց այ երիտասարդ ուսանողներուն նվիրվելու այս ճյուղին եւ իր պատրաստակամությունը հայտնեց կորձնապես օժանդակելու բոլոր այն երիտասարդներուն, որոնք ուզեն մասնակիտանալ հայոց ցեղասպանության ուսումնասիրության առնչվող մարզերեն ներս։ Thank you.
Սիրելի ավադացյալներ, ուզենք ձեր ուշադրության հանձնել, որ հուլիս 18-ին Անտիլիասի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Մայր դաջարեն ներս սերամբ նորին Սուրբ Օձություն դեր արամ առաջին վեապար հայրաբերին բիդի գադարվի միրոնոտնեքի հանդիսավոր արարողություն։ Բոլորդ հրավիրված եք ներկա գտնվելու սույն հանդիսավոր արարողության և յուրահատուկ արեկին, որ 7 տարին անգամը դեղի կունենա և ինչպես նաև Սուրբ Միրոնով ստանալու ձեր օրհնությունը։ Բարի վայելում։Լուրեր կանադայի հայոց թեմի ազգային առաջնորդարան է։ Առաջնորդ ծրպազան հայրը բացումը կատարեց հայ օգնության միության կանադայի շրջանային պատգամավորական ժողովի։
Ուրբաթ 26/2015-ին առաջնորդ դպրոցան հայրը աղոթքով բացումը կատարեց հայ օգնության միության կանադայի շրջանային բարձրության պատգամավորական ժողովին, որտեղ ունեցավ Մոնտրեալի հայ գետրոններ։ Դպրոցան հայրը իր պատմական խոսքի մեջ ասա. Հայրական սիրով և հոգեկան անհուն ուրախությամբ կշնորհավորեմ ձեզ հայ օգնության միության կանադայի շրջանային բարձրության հաստատման 25-ամյակի փետրվարի տարիքով։ Մեզի համար հպարտություն է փառք դար Աստծո, որ հայոց պատմության ճակատագրական մեկ հանգրվանին մեր կյանքը զարդարեցիք հայ օգնության միության ծնունդով։ Մեզի համար հպարտություն է բադիկ ընծայեր անոնց, որոնք ապագայի տեսլապաշտ հավատքով ավելի քան 100 տարիներ առաջ հիմնեցին հայ օգնության միությունը, որպեսզի անիկը հասնի մեր ժողովրդի բոլոր կարիքներուն ի Հայաստան և իսպիրուս աշխարհի։ Նույն երկուան առաջնորդ ծրպատան հայրը ներկա գտնվեցավ շրջանային բարձրության կազմակերպած 25-ամյակի ճաշկերույթին։ Աշխարհի քրիստոնյաներուն միության հավաք շաբաթ 20/2015-ի կանադայի հայոց թիրախնամ թեմի առաջնորդ գրաշնորհ Տեր Մեծի ծրպատան եպիսկոպոս Պարիկյան հրավիրված է Մոնտրեալի կաթողիկե արքեպիսկոպոս Արիաբատիր Քրիստիան Լապենի հրավերով մասնակցելու աշխարհի քրիստոնյաներուն միության հավաքին։ Հավաքական սույն աղոթքին առաջնորդ ծրպատանը ներկայացուց հոգեշնորհ Տեր Վարդան Ապեղատաշյանը։ Առաջնորդ ծրպատան հայրը այցելեց Սուրբ Գևորգ Կայստանյա Ծառայելական Եկեղեցու տարեկան ֆեստիվալին։ 26-28 հունիս 2015-ի շաբաթավերջին տեղի ունեցավ Սուրբ Գևորգ Եկեղեցու տարեկան ֆեստիվալը։ Կանադայի հայոց տիրախնամ թեմի առաջնորդ գերաշնորհ Տեր Մեղրի եպիսկոպոս Պարիկյան կատարեց իր այցելությունը շաբաթավերջի ընթացքին և քարոզեց գիրագնորիա Սուրբ և Անմահ Պատարագին, որտեղի ունեցավ ֆեստիվալի վրանի ներքև։ Առաջնորդ ծրպատան հայրը գնահատեց բոլոր կամավորները իրենց կատարած բացառիկ աշխատանքի համար, որոնց շնորհիվ ձեռնարկը պսակվեցավ կատարյալ հաջողությամբ։ Մանուկներու Սուրբ Գիրքի ճամփար։ Մեկներով ավետարանի մեջ հիշված Հիսուսի խոսքեն, որ գսեր, թույլ տվեք, որ մանուկները ինձի կան։ Կանադայի ազգային առաջնորդ դարանը, հովանավորության դիրախնամ թեմի առաջնորդ գերաշնորհ Տեր Մեղրի ծրպատան եպիսկոպոս Պարիկյանի և կազմակերպության քրիստոնեական տասնյակի խորհրդին 31 հուլիս 2 օգոստոս Չեմմերիստի մեջ տեղի պիտի ունենա մանկական Սուրբ Գիրքի ճամփար 8-12 տարեկան մանուկներու համար։ Մասնակցողները պիտի անդին զվարճալի պահեր ներառյալ երկի ուսուցում և Սուրբ Գրային մանկապատանեկան զանազան աշխատանքներ ու խաղեր։ Հավելյալ տեղեկության համար հերաթայնել առաջնորդարան 514-805-6 և 1200 թիմի, մասնակցության սա $60։ Ach,
Thank you.
Ուրեր ծուրպ աստադատին երգերացվոգյանք է։ Եգերացվիս հոգևոր հովիվներն ու հոգապարտության ներկայացուցիչը ներկայդ է կտնվին համազգային բարարվեստի ուսումնարանի և Էրեպունի բարախումպի 5-րդ տարեկան ելույթին։ 28 հունիս 2015-ի երկուան ժամը 6-ին Թորոնտոյի հայ երիտասարդական կենտրոնի համազգային թատերասրահին տեղի ունեցավ համազգային բարարվեստի ուսումնարանի և Էրեպունի բարախումպի 5-րդ տարեկան ելույթին, որոնք ներկա գտնվեցան եկեղեցվի հոգևոր հովիվներն ու հոգապարտության ներկայացուցիչ տիկին Արմինե Պետրոսյանը։ Ավարտին հոգեշնորհ հարցուրպը իր բարձր գնահատանքը արտահայտեց համազգայինի բարախումպի բոլոր մասնակցողներին և հատկապես գեղարվեստական ղեկավար և բարոցուց Լորի Նաճարյանին, ինչպես նաև բոլոր ծնողներուն, որոնք նվիրումով և աննկուն կամքով ու վշտակամությամբ այս ելույթը հաջողությամբ սարբեցավ, ապա բահբանի շաղոթքով փակեցուն երեկոն։ Հայրապետական մաղթանք նորից սուրբ օծություն դեր արամ առաջին ծրպազնակույն գաթողոցի ընտրության և ոզման 20-րդ տարեդարձին առիթով։ Գիրագի 28 հունիս 2015-ի առավոտյան ժամ 11-ին Թորոնտոյի Սուրբ Աստվածածին եկեղեցու մեջ մատուցված Սուրբ և Անմահ Պատարագի ընթացքին տեղի ունեցավ հայրապետական մաղթանք նորին Սուրբ Օծություն Տեր Արամ առաջին սրբազնակույն գաթողոսի ընտրության և ոզման 20-րդ տարեդարձին առիթով։ Ապա հոգեշնորհ հարցուրպը վերարաբերաբար հայրապետի արժանիքները և նորին սրբության մաղթեց կաչառողջություն, առաջարկություն և ընդերգար կահագալություն մեդիտանը գիրգո գատողությության տարավոր և Սուրբ Ատորին։ Անգլիկան եկեղեցվո հոգևոր հովիվը գայցել է Սուրբ Աստվածածին եկեղեցի։ Ուրբաթ 26 հունիս 2015-ի առավոտյան ժամի 6-ին Թորոնտոյի անգլիկան եկեղեցվո հոգևոր հովիվ Ֆադը Քրիստոֆեր ընկերակցությամբ իր եկեղեցվո սպասավորներում այցելեց Սուրբ Աստվածածին եկեղեցի ու դիմավորվեցավ արշանապատիկ դերկոմիտասավար քահանա Ֆանոսյանին։ Արշանապատիկ դերհայրապատասխանատվություններ տվավ մեր եկեղեցվո, ինչպես նաև Հայաստանի մեջ քրիստոնեության տարածման մասին եղան հարցումներ և դերհայրը սպարիչ կերպով պատասխանեց ամառ։ Հյուսիսային Ամերիկայի տարածքում հյուրեր այցելեցին Սուրբ Աստվածածին եկեղեցի։ Ուրբաթ 26 հունիս 2015-ի կեսօրվան մահահյուրեր Հյուսիսային Ամերիկայի տարածքում, որոնք համախմբված էին Թորոնտո միասնապար լավ ժամանակ անցնելու համար, նաև այցելեցին Թորոնտոյի Սուրբ Աստվածածին եկեղեցի, ուր դիմավորվեցան եկեղեցու հոգևոր հովիվներուն կողմէ։ Անոնք բացատրություններ տվին եկեղեցվո ու Թորոնտոյի մեծ համայնքի մասին, ինչպես նաև եկեղեցու սովանին տակ գտնվող բոլոր հասակումբերուն և հայ կենտրոնին ներգործող կազմակերպություններուն ու միություններուն մասին։ Սուրբ Կիրքի Սերտողություն ամեն 5-7 երեկո գադարողության գերաշնոր դեր մեղրի սրբազան եպիսկոպոս Պարիկյանի առաջնոր Կանադայի հայոց տիրախնամ թեմին երեկոյան ժամը 8:00-ին եկեղեցու Հովնանյան ներկայացրահեն ներս։ Նավաբդույթ ընդբարձր հովանավորությամբ գերաշնոր դեր մեղրի սրբազան եպիսկոպոս Պարիկյանի առաջնորդ Կանադայի հայոց տիրախնամ թեմին դնորենությամբ Սուրբ Աստվածածին եկեղեցվո հոգապարտության կազմակերպությամբ Սուրբ Աստվածածին եկեղեցվո երեքշաբթի օրվա աղոթասեր քույրերում տեղի ունենա երեքշաբթի 25 օգոստոս 2015 ժամը 10-ին երեկոյան ժամը 5։ Մասնակցության սարք $75, ներառյալ ջաշ open buffet։ Ձեր տեղերը ապահովելու համար դրնակ դիմել դիկին Թամար Օհաննեսյանին և դիկին Թերես Խաչատրյանին։ Thank you.
Aşığın koa çerin unazı
աղջիկ, աղջիկ, զուլան ճուրես են կանալանս, իմ ջերան աղջիկ, աշուղեն քո աչերին, ունազերին, իմ ջերան աղջիկ, աղջիկ, զուլան ճուրես են կանալանս, իմ ջերան աղջիկ. Դարձել ես աշխար Երգնքի աստերից էլ վայձար Աչերուն ես մայիչ Իմ յանքը կեզ ամարդի չեքիչ Աշխար Իմ սրդի մեջ դարձել ես աշխար Երգնքի աստերից էլ վայձար Աչերուն ես մայիչ Իմ յանքը կեզ ամարդի չեքիչ Աչերին ու մազերին իմ ջերան աղջիկ Սուլան ճուրես են կանալանս իմ ջերան աղջիկ Աշուղեն քո աչերին ու մազերին իմ ջերան աղջիկ Սուլան ճուրես են կանալանս իմ ջերան աղջիկ Oh, God.
Men or Gurnak Ungun Trail, Gili Yotain, Sinas the Pruma Voyevejam. Nor Haida Kiro Guspasen Tezi, Kiragi Orel. Հետևին գիլիգյոցային ցայնասփռումը հետևյալ գայքերներում www.youtube.com/saintmarytoronto կամ www.saintmarytoronto.com Հարյոր ձեր բոլորին և ցտեսություն։ Թող մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսին շնորհքը, Աստուծո սերը և Սուրբ Հոգին հաղորդությունը ցեզի հետ ըլլա հավիտյանս հավիտենից։ Ամեն։